Քրիստոնեությունը կրոն չէ, ինչպես հաճախ այն ներկայացնում են մյուս բոլոր կրոնների շարքին և հաճախ ասում են, ինչ տարբերություն, դրանք էլ են կրոններ։ Քրիստոնեությունը Հիսուս Քրիստոսի կյանքի ներգործությունն է իր հետևորդների կյանքերի մեջ։ Հետևաբար, այս հանգամանքը նկատի ունենալով, ինչ ենթադրություն ենք անում, որ անպայմանորեն այդ կյանքի ներգործությունը մեր կյանքերի մեջ պիտի բերի զգալի փոփոխություն։ Քրիստոսի կյանքը մեր մեջ Սուրբ Հոգի միջոցով, որովհետև Սուրբ Հոգին հանդիսանում է այդ գործընթացի երաշխավորը, և Սուրբ Հոգին անպայմանորեն գործում է Աստծո խոսքի հետ։ Տեր Հիսուս ասաց, ես ամեն բան նոր կանեմ։ Որոնք են այդ նոր բանները։ Նոր մտածողություն, նոր կյանքի ընթացք, նոր նպատակներ, նոր ծրագրեր, նոր վարվեցողություն և շատ ու շատ նոր ու նոր բաներ։ Տիրոջ կողմից բերված են այդ ամենը և ակնկալվում է, որ ամեն հավատացյալի կյանքի մեջ զգալի փոփոխություններ կատարվեն։ Անցումը մարմնավոր կյանքից, այսինքն հին մարդու կյանքից հոգևորի, որն է վերստին ծնված նոր մարդու կյանքին։ Թեկուզ փոքր, թեկուզ դանդաղ, բայց անպայմանորեն ճշմարիտ հավատացյալի կյանքի մեջ փոփոխություններ պիտի գան։ Այդ փոփոխությունն է, որ պիտի ապացուցի, անշուշտ դրա հետ միասին իր դավանությունը, որ իրապես նա վերստին ծնունդ ունի, իրապես նա Տիրոջն է պատկանում։ Այդ նախապայմանը շոշափելի, տեսանելի ունենալու համար Սուրբ Գիրքը մեզ ուսուցումներ է անում։ Մենք պարտավոր ենք այդ ճամփայով ընթանալու, որպեսզի մեր կյանքերը փոխվեն։ Առաջին և ամենակարևոր տարբերությունը որն է հավատացյալի և անհավատների միջև։ Հիսուսին ունենալը կամ չունենալը, հետևաբար մեղքերի թողություն ունենալ կամ չունենալ, փրկություն ունենալ կամ չունենալ։ Այսպիսի բաներ շատ կան։ Այս մեկը վճռորոշ է, որտև սրա հետևանքով է, որ այդ ամեն իրավիճակը այսօր մենք ունենք։ Երկրորդ Կորինթացիս 4 գլուխ և 4 համար։ Այս աշխարհի աստվածը փոքրատառով ով է, սատանան է, այսինքն չաստվածը, անհավատների մտքերը կուրացրեց, բնագիրը ասում է բթացրեց, որպեսզի Քրիստոսի ավետանի փառած լույսը նրանց վրա չծագի, նաև նրանց մեջ չծագի, որ է Աստծո պատկերը։ Աստծո պատկերը, ինչպես պիտի հասկանանք, Աստծո էությունը, էսենս, այն ինչ որ քիչ առաջ խոսում ենք, Սուրբ Հոգի միջոցով մեր մեջ այդ էությունը հաստատվում է։ Աստվածային առաքինությունները մեր մեջ գալիս են Սուրբ Հոգու միջոցով։ Այդ ինչից է, որ անհավատ մարդուն հոգևոր բաներ ես խոսում և ապշած երեսիդ է նայում, այդպես չէ։ Հոգևոր ըմբռնողականություն չունի, նրա հոգի աչքը փակված է, Քրիստոսով լուսավորված չէ, ամեն բանից գաղափար ունի, կյանքի բոլոր ոլորտներից, լավ տեղեկացված է, անգամ Մենդելեևի քիմիական տարրերի աղյուսակը անգիր կարող է ասել, բայց հասարակ հոգևոր բաներ ես խոսում, կարծես թե պատին ես խոսում։ Ինչու՞, որովհետև լուսավորված չէ, բայց մենք լուսավորվեցինք, Տերը իր
փրկարար լույսը մեր մեջ բերեց Սուրբ Հոգու միջոցով։ Եվ դա ինչի հետևանքով տեղի ունեցավ։ Անկեղծ ապաշխարության։ Երբ որ մեր սրտերը Տիրոջ առջև բացեցինք, Տերը մեզ այցելեց։ Երբ որ լսեցինք մեր ճշմարտության խոսքը ու փրկության ավետարանը, որին հավատացինք, այո ասեցինք, խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է։ Աստված մեզ շնորհեց, որպեսզի մենք ունենանք Քրիստոսի միտքը։ Երբեք այս բանը անտես մի արեք։ Մենք գանձ ենք գտել։ Աստված մեզ երկնքից գանձ է իջեցրել։ Հետևաբար համակ ուշադրություն դարձնենք սրան։ Եկեք կարդանք։ Կորինթացիներին գրած առաջին նամակ 2-րդ գլուխ 12-ից 16 համարները։ Մենք ոչ թե այս աշխարհի հոգին առինք, աշխարհի մեջ ինչ հոգի է գործում, սատանայի հոգին։ Այն հոգին, որ մարդկանց մտքերը բթացրել է, կուրացրել է, որպեսզի Աստծուն չճանաչեն։ Հապա այն հոգին, որ Աստծուց է, որպեսզի մենք ճանաչենք այն բաները, որոնք Աստծմե տրվեցան մեզի, որոնց մասին կխոսենք ոչ թե մարդկային իմաստության սովորեցրած խոսքերով, հապա հոգու սովորացրածները հոգևորի հետ կհարմարեցնենք։ Սա չի նշանակում մարդկային հարմարեցում ենք կատարում, էքսպրես, այսինքն ներկայացնում ենք ձեզ։ Իսկ շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որտեղ նրանք իրեն հիմարություն են ու չի կարող գիտենալ, վասնզի հոգևոր կերպով կքննմին, խաչի քարոզությունը աշխարհի համար հիմարություն է, բայց մեզ համար Աստծո զորությունն է։ Բայց նա որ հոգևոր է, ամեն բան կքննե ու ինքը մեկից չի քննվիր, քանզի ով գիտցավ Տիրոջ միտքը, որ նրան խրատ տվող լինի, բայց մենք Քրիստոսի միտք ունենք։ Գանձ է եկել մեզ երկնքից սիրելիներ, այնպես որ այդ տված միտքը մենք գործածենք, տրված է, բայց շատ ու շատ հավատացյալներ կամ շատ քիչ են գործածում, կամ դրանից հետո նորից անցնում են հին շնչավոր մարդու, այսինքն իր մեջ եղած ադամական բնության գործածությանը երկրավոր եւ աշխարհիկ բաների վրա մտածելով։ Այս միտքը զարգացնել է պետք։ Այն որպես փաթեթ ամբողջությամբ մեր մեջ եկած է, որքան որ տրվենք, այդքան կունենանք։ Ինչպես պիտի դա տեղի ունենա։ Ահա հարցումը, որի մեխանիզմը նաև մեզ տրված է հետևյալ կերպ։ Երբ որ Աստված մի բան մեզ պատվիրում է, դրա հետ միասին տալիս է բոլոր գործիքակազմը։ Աստված մեզանից չի պահանջում մի բան, որի կարողությունը մենք չունենք, կամ հնարավորությունը չկա դրան հասնելու։ Եկեք հերթով զարգացնենք այս ամենը։ Ուրեմն Հռոմեացիս 12-րդ գլուխ առաջի 2 համարները։ Արդ կաղաչեմ ձեզ եղբայրներ, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք կենդանի զո, սուրբ Աստծո հաճելի, որ է ձեր բանավոր պաշտոնը, եւ ինչ արեք, մի կերպարանեք այս աշխարհի կերպարանքով, հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, որպեսզի քննեք, թե ինչն է Աստծո կամքը, որ բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Մի կերպարանեք, սա ոչ միայն արտաքին ձևը աշխարհի, այլ նաեւ դրա ամբողջ էությունը։ Բնագիր բառը թարգմանաբար կերպարանիկ լինելու թարգմանությունը մի կաղապարվեք, այսինքն ֆորմը, իր տեսքը մի արեք արտաքին եւ ներքին, այլ ինչ արեք, նորոգվեք, renew your mind,
обновить твой ум ռուսերենով։ Եվ դա ինչպես կլինի։ Աշխարհը մարդկանց մտքերի մեջ աղբելեցնում։ Պղծություն ու մարդկանց ապականում է։ Եվ այդ իմաստով տեսեք Աստծո խոսքը ինչ ասում Տիտոսին գրված նամակի առաջի գլուխ 15 համար։ Ամեն բան մաքուր է մաքուրներուն, բայց պիղծերին եւ անհավատներին բանը մաքուր չէ, հապա նրանց միտքն էլ, խճմտանքն էլ պղծված են։ Կխոստովանին, թե Աստծուն ճանաչում են, բայց իրենց գործերով կուրանան, պիղծ եւ աննազանդ լինելով եւ ամեն բարի գործերի անպիտան։ Ուրեմն սատանան պղծել է, ոչ միայն կուրացրել է, այլ իր գաղափարներով, ամեն տեսակ մեղքերով նրանց մտքերը ապականել է։ Սակայն Աստված իր խոսքի միջոցով հավատացյալների մտքերը պարարտեցնում է, նորոգում է, այլակերպում է։ Հունարեն բառը մետամորֆու։ Միտքը ուղեղը չէ, ինչպես հաճախ մարդիկ սխալ կերպով են կարծում, որ միտքը ուրեմն ուղեղն է։ Ուղեղը մի ապարատ է, որի միջոցով միտքը արտահայտվում է։ Միտքը մարդու անձն է, անձի որոշումը ուղեղի միջոցով մարմնի անդամներին որպես հրահանգ է տրվում եւ ձեռքդ, ոտքդ, բերանդ, լեզուդ գործում են այդ կերպով։ Միտքը մարդու անձի մեջ է, հետևաբար ասել մտքի փոփոխություն, ասել է թե ինչ, անձի փոփոխություն, ասել անձի փոփոխություն, ասել է թե կյանքի փոփոխություն։ Ուրեմն ոչ միայն մեր մտածողությունը, այլ նաև մեր վարվեցողությունը պիտի փոխվի։ Ոչ միայն ներքին փոփոխություն, այլ նաև ներսից դեպի դուրս փոփոխություն։ Մենք եկեղեցի ենք գալիս պաշտամունքի համար, մեր Տիրոջ անունը բարձրացնելու, փառաբանելու, մեր անձերը խոնարհեցնելու եւ իրեն երկրպագելու համար, որ ամեն բանի մեջ փառավորվի Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, աղոթքներով, փառաբանական երգերով, որպես անուշահոտ պատալակ այս ամենը իր առջև ելնելու համար։ Նաեւ եկեղեցի են գալիս սովորելու համար, կրթվելու համար, ուսանելու համար։ Բոլորս մեկտեղ։ Ես չէ, որ այդ բանը անում եմ։ Ես միայն միջոցն եմ, այն ինչ որ Տերը տալիս է։ Բայց մեր ուսուցիչը, մեր դաստիարակը Սուրբ Հոգին է։ Եվ ինչպես է Սուրբ Հոգին գործում։ Բացառապես Աստծո խոսքի միջոցով։ Այս գործընթացը արդյունավետ, այսինքն էֆեկտիվ լինելու համար հուշ կարևոր է, որ խոսքը ոչ միայն լսենք, այլ նաև կատարենք։ Այլապես իմանալ ու չանել ավելի լավ է չիմանայր։ Գիտակցենք հետևյալը։ Եվ Տեր Հիսուս հետևյալը ասաց, Ղուկաս 12:48-ն է դա, ում որ շատ տրվեց, շատ էլ պիտի պահանջվի։ Քո իմացածիդ համաձայն Աստված կյանքդ պիտի քննի եւ չլինի որ կարճ գտնվենք։ Չլինի որ պակաս գտնվենք եւ Տիրոջ կողմից հանդիմանություն ստանանք։ Հոգևոր հաստատուն ողջամիտ գիտելիքներ ունենալը գերազանց է եւ խիստ անհրաժեշտ է։ Մարգարեության մեջ կարդում ենք Օվսիա 4:6-ը, Աստված գանգատվում է ասելով. Իմ ժողովուրդս գիտություն չունենալու պատճառով է, որ կորսվում է։ Սուրբ գրային գիտություն, այլապես մարդիկ կան, ինչքան ավանդություններ կան, ինչքան առասպելներ կան ու հեքիաթներ կան հորինված, այդ ամենը գիտեն,
բայց սուրբ գրային գիտություն չունեն, եւ Տեր ասում է, որ դրա համար է, որ կորցվում եք։ Միայն իմանալը դա զուտ գիտություն է, բայց իմանալու հետ միասին այն գործադրելը կյանքի կոչելը ինչ է, իմաստություն է։ Անշուշտ դժվարին ճանապարհ է, ջանք թափելու անհրաժեշտություն կա, անպայմանորեն։ Բայց քանի որ ամեն բան կարող եմ անով, որ զիս զորացրեց, Սուրբ Հոգին է մեր օգնականը։ Ինքն է, որ տալիս է այդ իմաստությունը, այդ գիտությունը, նաև փոխվելու զորությունը։ Եփեսացիներին ուղված նամակից ենք կարդում 4 գլուխ 17-ից 27 համարները։ Պողոս առաքյալ հետևյալ պատգամն է հղում. Ուստի կսեմ ու տիրոջմով կվկայեմ, որ դուք անգամնալ այնպես չքայլեք, ինչպես ուրիշ հեթանոսներ կքայլեն իրենց մտքի ունայնության մեջ։ Ինչ է նշանակում ունայնություն, vanity, դատարկության մեջ։ Թեև կարող է այդ մտքերը աշխարհի բաներով լեցուն լինել, թրաֆիկ լինի իրենց մտքի մեջ, բայց Աստծո առջև դա ունայնություն է։ Իրենց իմացականությունը խավարած է ու օտարացած են Աստծո կյանքից, իրենց մեջ եղած տգիտության պատճառով, այս էլ Աստված է ասում։ Եվ իրենց սրտի կուրության համար, որոնք անզգամ լինելով իրենց ագահությամբ անառակության տվին ամեն կերպ պիղծ գործեր անելու։ Բայց դուք այդպես չսովորեցիք Քրիստոսը, թեև անոր վրայով լսեցիք եւ նրանից սովորեցիք։ Մենք ինչպես սովորեցինք Քրիստոսից։ 2000 տարի առաջ է մեզնից ապրել։ Ինչպես սովորեցինք։ Սուրբ Հոգին Աստծո խոսքի միջոցով, թե ճշմարտությունը Հիսուսի մեջ է, որպեսզի ձեր վրայից հանեք այն ձեր առաջվան վարմունք ունեցող հին մարդը, որ խաբեբաց ցանկություններով ապականած էր, եւ ձեր մտքով եւ հոգիով նորոգվեք, եւ նոր մարդը ձեր վրա հագնեք, որ Աստծո պատկերի պես արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Ուստի ստությունը մեկտի ձգելով, ճշմարտություն խոսեք ամեն մեկը ձեր ընկերոջը, վասնզի մենք իրար անդամներ ենք։ Եթե բարկանաք, ինչ արեք, դատարկվեք մի լավ, ինչ ասում ես ասա։ Եթե բարկանաք, մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա մայր թող չմտնի։ Սատանային ոտի տեղ մի տվեք։ Երբ որ մտավ անպայմանորեն ավերներ պիտի բերի։ Նոր մարդը ձեր վրա հագեք, նոր բնությունը մեր վրա հագնենք։ Կարող ենք ասել, Քրիստոսը մեր վրա հագնենք, հա? Ինչ եք տատանվում, այո և այո, որտև այն Աստծո խոսքով հաստատվում է։ Տեր Աստված, այս ինչ խոսք ես տվել մեզ։ Աստծո խոսքը, Աստծո խոսքով ապացուցվում է, հաստատվում է, պարզեցվում է։ Եկեք կարդանք Հռոմեացիս 13:14-ը։ Ձեր վրա հագեք Հիսուս Քրիստոսը, ինչպես թե։ Հագնել գիտենք, որ հանդերձն ենք հագնում։ Հիսուս Քրիստոսը մեր վրա ինչպես հագնենք։ Քիչ առաջ այդ մասին խոսում ենք։ Հիսուս ասաց, երբ որ Բխիթարից Սուրբ Հոգին գա, ձեզ ամեն ճշմարտության պիտի առաջնորդի, եւ Սուրբ Հոգիով մեր մեջ Աստվածության ամբողջ լեցունությունը հաստատվեց, եւ Սուրբ Հոգիով մեր մեջ Քրիստոսի միտքը եկավ։ Հետևաբար, պետք է որ մետամորֆու, այսինքն այդ նորոգումը, այդ փոփոխությունը գա նախ եւ առաջ մեր մեջ, որից հետո ներսից դեպի դուրս։ Քրիստոսը իր հոգով մեր մեջ, ապա դուրս, դա կնշանակի Քրիստոսը մեր վրա հագնել։ Ու խնամք մի տարեք մարմնի ցանկությունների համար,
Ոմանք այնքան սխալ են հասկանում, կարծելով, որ մարմնի ցանկությունների համար խնամք չտանելը նշանակում է մարմնին չարչարել, մարմնին անտեսել, այդպես չէ։ Ցանկությունն է ուտելու պիտի ուտես։ Մարմինդ ուզում է հանգստանա, պիտի հանգստանաս։ Ինչ է նշանակում խնամք մի տարեք մարմնի ցանկությունների համար, նշանակում է մեղանչական, այսինքն մեղքի ցանկություններին ոչ ասեք։ Մի կերակրեք հին բնությունը, որպեսզի մեղք չգործեք։ Հենց այս իմաստով էլ գրված է Կողոսացիներին հետևյալը, եկեք կարդանք, 3-րդ գլուխ 5-ից 10 համարներն է։ Ուստի ձեր երկրավոր անդամները սպանեցեք։ Երկրավոր անդամներ չի նշանակում մարմնի այս կամ այն անդամը, ձեռքը, ոտքը, աչքը, գլուխը եւ սպանել ուղղակի տառացիորեն այդ բանը անենք։ Սա նշանակում է ձեր հին բնությունը, եկեք կարդանք։ Պոռնկությունը, պղծությունը, անսանց կիրքը, չարցանկությունը եւ ագահությունը, որ կռապաշտություն է, որոնց համար Աստծո բարկությունը աննազանդության որդիների վրա կգա, որոնց մեջ ատենը դուք էլ կքայլեիք եւ անոնց մեջ կապրեիք, այդպես է թե չէ։ Մեր հին կյանքը նախքան ճշմարիտ ապաշխարությունը, մենք էլ աշխարհի նման ենք ապրում։ Մեկը շատ աշխարհիկ, մյուսը քիչ աշխարհիկ, մեկը շատ ու շատ եւ խորը մեղքեր գործող, մյուսը ավելի պակաս, բայց միևնույնն է։ Մենք էլ մեղավոր ենք, ինչպես աշխարհի բոլոր մարդիկ։ Բայց հիմա մեկտի թողեք դուք այն ամենը, բարկությունը, սրտմտությունը, չարությունը, հայությունը, անհամեստ խոսքերը ձեր բերաններից, իրար սուտ մի խոսիկ եւ ինչ արեք։ Հին մարդը իր գործերով ձեր վրայից հանեք եւ հագեք այն նորը գիտությունով նորոգված իր ստեղծողի պատկերի պես։ Այսպիսի գրություններ հին ու նոր մարդու Աստծո խոսքի մեջ բազմաթիվ են։ Սակայն խմբագրեցինք այսքանը, որովհետև մեր ժամանակը չպիտի բավարարի այդ բոլոր գրությունները ձեզ բերելու համար։ Հստակ պիտի տարանջատենք, զանազանենք մեր հին մարդը եւ Քրիստոսով ծնված նոր մարդը։ Ճանաչենք մեր բնությունը։ Հին մարդը պիղծ է, նենգ է, նոր մարդը սուրբ է։ Եվ շարունակ այս երկու բնությունների մեջ պայքար կա միջև գերեզման։ Պողոս առաքյալը իր մեջ այդ պայքարը շատ հրաշալի ձևով տեսավ։ Ասում է. «Բարին կուզեմ անել, չարը իմ քովս է, չարը որ չեմ ուզում, զայն կնեմ, հապա իմ չուզածը որ կանեմ, ոչ թե ես եմ անում, այլ այդ հին բնությունը, որ իմ մեջ է հաստատված»։ Եվ Աստծուն գոչում է ասելով. «Ով Տեր, ով պիտի ազատի ինձ այս վիճակից»։ Եվ պատասխանը. «Գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալիս Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, օրհնյալ է այդ անունը, հավիտյանս ամեն»։ Երկրորդ Կորինթացիս 5:17-ում կարդում ենք. «Եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, ահա հներ անցան եւ ամեն բան նոր եղավ»։ Ճիշտ հասկանանք այս խոսքը։ Հները անցան չի նշանակում այդ հին բնությունը մեզանից լքեց, դուրս եկավ։ Նորը գալով Աստծո ակնկալությունն է, որ հնի վրա մեծ ազդեցություն ունենա։ Ինչպես մի քանի անգամ բերել ենք այդ օրինակը, մի կուժի մեջ ներքևում փաթաթված օձը նստած է, մեր հին բնությունն է, եւ այդ կուժի վրա աղավնին է նստած, որ Սուրբ Հոգու խորհրդապատկերն է, հին բնությունը, այդ օձը թունավոր, ուզում է դրսևորվի, դուրս գա, բայց այդ աղավնին ամեն անգամ կծահարում է եւ հին բնությունը մնում է ներքևի մասում։ Այդ նույն կերպով
Պիտի ամեն մեկս մեր հոգևոր կյանքերի մեջ հասնենք այնպիսի հասուն մի վիճակի, որ կարողանանք Սուրբ Հոգիով հին բնությանը սանձել։ Տեր Հիսուսի հետևյալ խոսքը. Իմ մեջս մնացեք եւ ես էլ ձեր մեջ, Հովանու 15:4։ Գործնական եւ վճռորոշ մի խոսք է սա։ Սա ասել է, թե Հիսուսի մեջ մնալ նշանակում է Սուրբ Հոգու մեջ մնալ, նշանակում է Աստծո խոսքի մեջ մնալ։ Եթե իր մեջ չենք, նշանակում է հին մարդու մեջ ենք։ Եթե հին մարդու մեջ ենք, նորից մեր խոսվածքը հին մարդու խոսվածքն է, մեր մտածողությունը հին մարդուն է պատկանում, մեր կյանքի ճանապարհը հին մարդունն է։ Այդպես ենք ուզում։ Մենք կանչված ենք, որպեսզի փոխվի մեր կյանքը։ Վերափոխումը մարմնավորից հոգևորի տեղի է ունենում, երբ որ հին մարդը մեռած է, այսինքն գործառությունից դուրս է։ Ինչպես պատկերացնենք։ Այսինքն անշարժ պառկած ենք եւ մեր աչքերն փակ են։ Լավ վիճակ է։ Հին մարդը կա նորից։ Մեր նստած պառկած վիճակի չի կախված այդ ամենը, այլ հավատքով հին մարդը մեռած է։ Պողոս առաքյալը իր օրինակը բերեց, սքանչելի օրինակ է, Գաղատացիներին գրած նամակ, 2-րդ գլուխ եւ 20 համար։ Քրիստոսի հետ խաչը ելա եւ այլ կենդանի են ոչ թե ես, ոչ թե հին Պողոսը, ոչ թե հին բնությունը, այլ Քրիստոս կենդանի իմ մեջս նոր մարդը։ Հիմա ես որ մարմնովս եմ ապրում, այսինքն այս մարմինս կենդանի է դարձնում, նոր բնությունն է։ Աստծո որդու հավատքով եմ, որ ապրում եմ։ Աստված մեզ սիրեց եւ իր հոգին մեզ տվեց։ Եվ ակնկալությունը այն է, որ մենք փոխվենք։ Աշխարհի համար մեռած, հետո Աստծո համար կենդանի։ Պիտի ասենք դժվար է, այո, դժվար է, հսկայական ջանքեր պետք են, որպեսզի այս ամենը իրագործվի։ Հանուն արդարության պիտի ասենք, որ 200 տարի առաջ, 100 տարի առաջ, կամ անգամ 50 տարի առաջ հոգևոր կյանք ապրելը շատ ավելի դյուրին է եղել, քան թե ներկայիս։ Երկիր մոլորակը, մարդկության ընթացքը գնալով պղծվում է եւ ավելի պղծվում է։ Մեր աչքերը տեսնում են բաներ, որ պղծություն են։ Մեր ականջները լսում են բաներ։ Մեր մտքերի մեջ սատանան բերում է բաներ, որ պիտի թողնենք ու փախնենք։ Մեր հոգիների մեջ դառնություն ենք զգում այս աշխարհի բերածից։ Դժվար է ճանապարհը, բայց պայքարը Սուրբ Հոգու միջոցով է, այնպես որ վերջնական հաղթանակ պիտի ունենանք։ Որևէ կերպ չընկճվենք, այլ իմանանք եւ ճանաչենք ով է, որ մեզ զորացնում է։ Պողոս առաքյալը այդ ճանապարհը ցույց էր տալիս կորինթացիներին, բացահայտելով նրանց վիճակը։ Գրում է հետեւյալը. Առաջին նամակն է, 3-րդ գլուխ, առաջի 3 համարները։ Երբ որ պատկերացնում ենք Կորինթոսի եկեղեցին, արդեն պատկերացնում ենք ինչ ահավոր վիճակի մեջ էր։ Ամեն տեսակի մեղքեր, անգամ այնպիսի մեղքեր, որ հեթանոսների մեջ չկային։ Կարդանք. եղբայրներ, չկարողացա խոսել ձեզ որպես թե հոգևորների, հապա որպես մարմնավորների, որպես Քրիստոսով տղայոց, ձեզ կատ կերցրի, ոչ թե կերակուր, վասնզի դեռ կարող չէիք ու հիմա էլ տակավին կարող չեք, վասնզի մարմնավոր եք։ Որտև տակավին ձեր մեջ նախանց, հակառակություն, բաժանումներ կան, չէ որ մարմնավոր եք ու մարդկորեն կքայլեք, այսինքն հին մարդու բնությամբ եք առաջնորդվում, միայն։ Եբրայեցիներին ուղղված նամակի 5-րդ գլխում էլ
առաքյալը նրանց անվանում է կաթնակերներ, որովհետև Քրիստոսի մեջ աճ չունեն։ Բայց մենք կանչված ենք, որպեսզի աճենք եւ Քրիստոսի լման հասակի չափը ունենանք։ Հետ սկզբում ինչը կարևորեցինք, նկատեցիք, որն էր կարևորը։ Միտքը, մեր ինքնագիտակցությունը, նորոգված միտքը, մետամորֆու հունարենով։ Մետա այդ փոփոխությունն է, դրա համար ապաշխարությունը կոչվում է մետանոյա, մտքի եւ կյանքի փոփոխություն։ Վերափոխված խոսքով պարարտացած, ուրեմն հավատացյալները հոգևոր մարմնավոր հարաբերությամբ կարող ենք մի ամբողջ սպեկտր կազմել։ Մարմնավորը եթե դնենք ձախ կողմում եւ հոգևորը աջ կողմում, մարմնավորը բերած օրինակների համաձայն պայմանականորեն ներկայացնենք, ասենք կորինթացիները կամ եբրայեցիները, ում համար Աստծո խոսքն է վկայում, որ մարմնավոր էին, եւ այդտեղից կախված հոգևոր աճ միջև հասնենք այն չափանիշը, որ Տերը ակնկալում է։ Ուրեմն մարմնավորից մի քիչ ավելի հոգևորը սանդղակի այս կողմը սկսեցինք գալը։ Ապա շարունակվում է, գալիս ենք մեջտեղը, կես հոգևոր, կես մարմնավոր, հա։ Դրանից հետո հոգևորը սկսում է գերակշռել եւ այդպես պիտի զարգանանք, այդպես պիտի աճենք, այդպես է տեղի ունենում կյանքի փոփոխությունը։ Մարմնավորից հոգևորի։ Կհասնենք մի օր կատարյալ վիճակի։ Այս երկրավոր կյանքում ոչ։ Դա մեզ համար չափանիշ է։ Պողոս առաքյալը, մեկը որ բոլորաննվեր Տիրոջը տրված էր, ինքը իր մասին վկայում է ասելով, որ կատարյալ չեմ եղել։ Եկեք կարդանք Փիլիպեցիներին գրած նամակում է 3-րդ գլուխ 12-ից 16 համարները։ Ասում է. ոչ թե ես արդեն առել եմ կամ արդեն կատարյալ եմ եղել, հապա ետևից ընկած եմ, որ բռնեմ մրցանակը, որի համար էլ բռնվեցի Հիսուս Քրիստոսից։ Եղբայրներ, ես չեմ համարում, թե բռնել եմ, բայց հիշեցնեմ, թե հետևի եղածները մոռացել եմ ու առջևի եղածներին եմ դիմում, նպատակ դիտելով դեպի Քրիստոս Հիսուսով եղած Աստծո վերին կոչումին մրցանակին եմ վազում։ Ուստի մենք ամենքս որ կատարյալ ենք, այս գրվածը ոմանց դնում է շփոթության մեջ, ասում են, տեսեք, Պողոս առաքյալը ոչ միայն իր համար, այլ ասում է մենք, հետևաբար շատ ուրիշներ էլ, բայց երբ որ դիմում ենք բնագրին, ոչ թե կատարյալ ենք եղել, այլ Քրիստոսով հասուն ենք դարձած։ Հետևաբար այս կատարյալ գրածի վրա դրեք աստղանիշ եւ կողքը գրեք հասուն, մչուր։ Սա խորենք, եթե բան մնալ ուրիշ կերպով խորելու լինենք, զայնել Աստված ձեզ պիտի հայտնի։ Միայն թե ինչ աշճանի որ հասել ենք, նույն կանոնի համեմատ քայլենք, նույն խորհուրդը ունենանք։ Այսինքն ճանապարհ ենք ընկել հոգևոր վիճակը նորոգելու, ավելացնելու այդ նույն սկզբունքով շարունակենք։ Հիմա ամեն մեկս եկեք մեր հոգևոր կյանքը քննենք։ Ըստ այդ սանդղակի, սկեյլ, ամեն մեկս մեր հոգևոր կյանքը քննենք։ Կողքիդ նստածինը մի քննի, միայն քոնը։ Որտեղ են գտնվում այդ սանդղակում։ Ձախ մասում, գոնե մեջտեղին հասել ենք, թե չէ։ Իսկ եթե անցել ենք, հրաշալի է, շարունակենք։ Մարմնավորից հոգևորի, ոչ միայն մեր մտքով, ոչ միայն ներքին փոփոխությամբ, այլ նաև մեր վարվեցողությամբ, արտաքին փոփոխությամբ։ Սրա համեմատ ամեն մեկս եկեք մեր կյանքերի մեջ հետևություններ անենք։ Սա շատ լուրջ բան է։
երբ որ մենք Քրիստոսի ատյանի առջև կանգնենք, մեր կյանքերը պիտի քննվի։ Մենք արդյոք այս փոփոխություն ունեցանք, թե որպես մարմնավորներ ապրեցինք եւ քանի որ Քրիստոս մեզ համար Տեր էր եւ փրկիչ էր, իբրև թե կրակի միջից մի կերպ փրկվեցինք։ Միջև այստեղ հասկանում եմ վարդապետական դրույթներ էր, թերևս ոմանց համար էլ որոշակի դժվարություն կա այդ հոգևոր մարմնավոր հարաբերությունը հասկանալու համար, եկեք հիմա էլ քննենք Տիրոջ խոսքի գործնական պատվիրաններով։ Հակոբոսի գրած թուղթը դրա լավագույն ապացույցն է, հավատքի կյանքի գործնական դրույթները։ Եկեք մի քանի տեղից կարդանք, Հակոբոս 3-րդ գլուխ 2-րդ համար Առաքյալը խոստովանություն է անում, վասնզի ամենքս էլ շատ հանցանքներ կնենք, ինքը իր մասին էլ է վկայում, առաքյալ է, ուրեմն այն մտայնությունը, որ ոմանք ունեն, որ կատարելության կարելի է հասնել և այլևս մեղք չգործել, խափանված են, ձախողված են, այդպիսիները կեղծ արդարացնողներ են իրենց և այդպիսիներն են, որ դիմացիններին, ինչի համար ասեցինք, ամենքս մեր կյանքը քննենք, չէ, այդպիսիները դիմացիններին քնում են իրենց արշինով և նրանց աչքի միջի շուղն են տեսնում և իրենց աչքի միջի գերանը չեն տեսնում։ Եթե մեկը խոսքով հանցանք չնե, անիկա կատարյալ մարդ է, որ կարող է բոլոր մարմինն էլ սանձել։ Դե հիմա ասեք տեսնեմ, կա մեկը, որ խոսքով կատարյալ է և իր բերանից անգամ հիմար բառը դուրս չի գալիս, անտեղի տեղը։ Ասեք տեսնեմ, կա այդպիսի մեկը։ Եթե կա, անպայմանորեն ասում ենք ստախոս։ Չկա այդպիսի մեկը։ Եկեք կարդանք նույն 3-րդ գլխի 6-ից 12 համարները։ Լեզուն էլ կրակ մնե, անիրավության տիեզերք մը, լեզուն մեր անդամների մեջ այնպես դրված է, որ բոլոր մարմինը կապական է և բնության շրջանը կբռնկեցնե և ինքը գեհենեն կբռնկի, ինչ պատկերավոր է, չէ, ներկացված։ Բոլոր գազաններին և թռչուններին և սողուններին և ծովու մեջ եղած բնությանը նվաճված է և կնվաճվի մարդկության կողմից մինչև այսօր։ Բայց մարդը լեզուն չի կրնար նվաճել, անիկան զուսպ չար է ու մահաբեր թույնով լեցուն, նրանով ենք օրհնում Աստծուն և հորը և նրանով ենք անիծում մարդկանց, որոնք Աստծուն նմանությունով են ստեղծված։ Միևնույն բերնեն կելնեն օրհնություն և անեծք, եղբայրներս և նաև քույրերս պետք չէ այսպես լինի։ Միթե աղբյուրը միևնույն բերանից անուշ և լեղի կբխեցնե, միթե կարելի է եղբայրներս, ավելացրեք նաև քույրերս, որ թզենին ձիթապտուղ բերե կամ որտնատուն կթուս։ Նմանապես կարելի չէ, որ աղբյուրեն մը աղի և անուշ ջուր հոսի։ Այդ աղին և անուշը ներկայացրեք մեր երկու բնությունները, հինը և նորը, կախված թե որի մեջ ենք, նա էլ դրսևորում է մեր կյանքերի մեջ։ Նաև կարդանք 4 գլխի 11-12 համարները, Հակոբոս 4, 11-12, մեկս մեկ մի բամբասեք, նա որ եղբայրը կբամբասե, կամ իր եղբայրը կդատե, օրենքը կբամբասե և օրենքը կդատե, բանսարկություն անել է սա նշանակում։ Եթե օրենքը դատես, դու էլ օրենքը կատարողը չես, հապա դատավոր։ Միայն մեկ օրենսդիր ու դատավոր կա, որ կարող է փրկել ու կորցնել։ Դու ով ես, որ ուրիշին կդատես։ Լեզուն սրտի ավելցուկից է խոսում։ Ներսից են ելում չար խորհուրդներ, ինչպես են ելում լեզվի միջոցով։ Լեզուն իրենից ինչ է ներկայացնում։
մի մկանային հյուսվածք է, չէ, բայց որքան ահավոր բաների կարող է տանել, distraction անգլերենով, քայքայման կարող է տանել, ուղղակի լեզուն դառնում է միջոցը չար խորհուրդները արտահայտելու, կամակատարը լեզվի մեջ ոսկոր չկա, այդ խոսակցությունը բոլորդ շատ լավ գիրեք, իրապես չկա, աչ ու ձախ արտահայտում է, եթե այն միացված է հին բնությանը, սրտից են ելնում չար խորհուրդները և անմիջապես գործադրության են դրվում, բայց եթե նոր բնության արտահայտողն է, ինչ պիտի արտահայտի, Սուրբ Հոգու պտուղը, լեզվով կարող ես դիմացինին սպանել, ճիշտ է, այո, հոգեբանորեն կարող ես սպանել, դրա համար հիշենք հետևյալը, Հակոբոս առաջի գլուխ 19-20 համարները, ուստի իմ սիրելի եղբայրներս, միշտ հասկացեք նաև քույրերս, ամեն մարդ թող արագ լինի լսելու մեջ և ինչ, ծանր կամ դանդաղ խոսելու և ծանր կամ դանդաղ բարկանալու մեջ, վասնզի մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում, այսինքն անօրենություն է, Աստծո արդարությունից դուրս է, որպես կանոն, բարկության արդյունքում է, որ լեզուն ինքնադրսևորվում է, ինքնաբուխ ձևով, բրեկ չկա, ստապ չկա, գնում է և գնում է, էլ անեսք, էլ հայություն, էլ չարախոսություն, միջև որ ինչ լինի, ասում է, սիրտը հանգստանա։ Քրիստոնեական կյանքը ապրելու և մեր կյանքով Աստծուն փառք բերելու համար անպայմանորեն այդ փոփոխությունը պետք է, ներսից դուրս, նոր բնությունից մղված մեր կյանքի մեջ ամեն գործունեությամբ։ Սրա համար որքան կարևոր է Սուրբ Հոգու պտուղը մեր կյանքերի մեջ դրսևորվի։ Ցավոք սրտի, պիտի ասենք այսօր շատ հավատացյալներ ավելի հակված են, թե Աստված իրենց ինչ պարգևներ է տվել, եթե իրապես տվել է և Աստծո համար գործածում են, փառք Աստծո, բայց հաճախ մարդիկ իրենց համար հորինում են կամ իրենց կպցնում են պարգևներ, որ իրենցը չէ։ Եվ ներկանում, գիտեք ինչ է սա նշանակում է հոգևոր կյանքում ինքնահաստատում, այս պարգևը որ ունեմ, ուրեմն ես Աստծուց եմ։ Ու ինչքան սուտ մարգարեուհիներ այսօր, ելած մոլորեցնում են մարդկանց։ Մի քույր հաճախ էր նշում, որ իրեն տրված է հոգիների զանազանության պարգևը։ Այդ անձը այստեղ չի, բոլորովին չփնտրեք։ Աստծուն փառք եմ տալիս մեր խոնարհ քույրերի համար, այստեղ հեզաբելներ չկան և չեն էլ կարող լինել։ Ուրեմն այդ քույրը հոգիների զանազանության պարգև ուներ, հետո իմացանք, որ Եհովայի վկաների ազդեցության տակ է ընկել։ Այդ որտեղ մնաց այդ զանազանության հոգին, որ դու չես հասկանում, որ ում հետ որ դու հարաբերվում ես, սատանայից են այդ մարդիկ։ Նրանք մերժում են Քրիստոսի աստվածությունը, Սուրբ Հոգու աստվածությունը, Սուրբ երրորդությունը, աստվածային եռամիությունը։ Եվ այդպիսիները այնքան խորամանկ են, նրանք գիտեն, թե ինչպես մարդկանց բռնեն։ Դիմացինին չի սաստում, ասում է, այո, բայց իրենց ունեցածը այնքան են պնդում, որ դիմացին ասի, կարող է այդպես է։ Եվ այդ քույրը քիչ մնաց, նրանց շարքերը անցներ, կողքից իրեն մի կողմ քաշեցին, բերեցին, որ այդ սատանայի որդիների հետ դու գործ չունես, այս կողմար է։ Ուր մնաց քո հոգիների զանազանության պարգևը։ Աստված եթե մեկին մի պարգև տալիս է, և այդ մարդը հասկանում է այդ պարգևը, այնքան խոնարհ կլինի,
երբեք իր բերանը չի բացի ասելու ես այս պարգևը ունեմ։ Դա դառնում է որպես հպարտություն, այսինքն ես ունեմ եւ դու չունես։ Դու ով ես, որ մյուսից առավել ես։ Ինչ որ ունենք Տիրոջն է, ինչ որ ունենք Տիրոջ համար պիտի գործածենք։ Մենք չենք, այլ Տերը, բոլոր կրեդիտները Աստծուն է գնում եւ ոչ թե մեզ։ Վայ մեզ, որ Տիրոջ գործը թուլությամբ անենք։ Պարգևները այս կյանքի մեջ են եւ եկավոր կյանքի ավարտվելով դրանք վերջ են գտնելու։ Աստված այդ պարգևները տվեց ինչի համար, եկեղեցու շինության համար, որպիսի մարդիկ ապաշխարեն եւ եկեղեցու թիվը լրանա, որպիսի Տեր Հիսուս հայտնվի եւ հափշտակությունը տեղի ունենա։ Սակայն այնինչ որ Աստված մեզ շնորհեց հավատքով մեր մեջ եկած Սուրբ Հոգու պտուղը հավիտյանս հավիտենից պիտի մնա։ Եկեք կարդանք Գաղատացիս 5-րդ գլուխ 22-ից 26 համարները։ Բայց Սուրբ Հոգու պտուղը սա է։ Եվ եկեք ամեն մեկս հատ քննենք մեզ համար։ Այս պտուղը իմ կյանքիս մեջ դրսևորվում է։ Ես մարդկանց հետ հարաբերվելուց այս պտուղը կա թե ոչ։ Սեր ամեն բանից գերի վեր։ Սեր որ մեղքերի բազմությունն է ծածկում։ Մի բան որ ամեն ինչ պիտի անցնի, հավատքնել, հույսնել, բայց սերը հավիտյան պիտի մնա։ Խնդություն, այսինքն ուրախություն, աստվածային ուրախությունը մեր մեջ եկավ։ Որպես խնդություն, խաղաղություն։ Հիսուս ասաց, ես ձեզ իմ խաղաղությունս կտամ, ոչ թե որ այս աշխարհը կտա, իմ խաղաղությունս, որ աշխարհը անգամ փլվի, քո խաղաղությունը չես կորցնում, որովհետև այն Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ բերված է։ Երկայն մտություն, երկար համբերել կարողանում ենք, թե անմիջապես բորբոքվում ենք, բռնկվում ենք, աշխատենք մեր անձերի վրա։ Քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, այսինքն խոնարհություն։ Հիսուս ասաց. «Իզնից սովորեցեք, որ հեզ եմ եւ սրտով խոնար»։ Ժուշկալություն, ինչ է նշանակում։ Անձնազսպում, self-control։ Այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Եվ իրապես լրջությամբ ամեն մեկս մեր անձերը քննենք։ Սուրբ Հոգու պտուղը, որ 9 բաղադրիչներ ունի, մեր կյանքերի մեջ արտացոլվում է թե ոչ։ Ահա Աստծո ուզածը։ Ահա մի բան, որ հավիտյան պիտի մնա, որտեղ այս բաղադրիչները Սուրբ Հոգուն են պատկանում, Սուրբ Հոգին մեզ հետ է, հավիտյանս հավիտենից։ Անոնք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը խաչը կհանեն, այսինքն հին բնությունը, բնական կիրքերով եւ ցանկություններով մեկտեղ, հոգիով ապրենք, հոգի համատ քայլենք, սնապարտ չլնենք, այսինքն մեր գլուխը գովալով, մեկս մեկ գրգռելով եւ իր վրա նախանձելով, որ հին մարդուն է պատկանում։ Այս ամենին որպես ավելացում Եփեսացիս 4:32-ը։ Իրար հետ քաղցր եղեք։ Լսեցինք, չէ՞։ Եթե մոռացել ենք, լսեցինք։ Այս պայից սկսած այն պիտի արտացոլվի մեր կյանքերի մեջ։ Գթած, tender hearted, այսինքն փափկա սիրտ, սաստրագательный ռուսերենով, ներելով իրար, ինչպես Աստված Քրիստոսով ներեց մեզ։ Տեր Հիսուս ինչպես ներեց մեզ, ինչպես սիրեց մեզ, երբ որ մենք մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած ենք, առանց պայմանի, այդ նույն կերպով Աստված էլ ուզում է առանց պայմանի մենք կարողանանք ներել եւ սիրել։ Այս երկուսը, ներելը եւ սիրելը, երկու առանցքային ինչեր են սրանք։
առաքինություններ են, առանց որոնց հոգևոր կյանք ապրելը անկարելի է։ Եթե չենք սիրում եւ չենք ներում, ելի ինչ հոգևոր կյանք ենք ապրում։ Տեր Հիսուսի ասաց, եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեք։ Եվ այդ պատվիրանները որոնք էին։ Շաբաթը սուրբ պահել։ Հրյաները պիտի այն պահեն, նրանց ուխտին էր դա վերաբերվում։ Եվ Հռոմեացիս 13-րդ գլխում առաքյալը գրում է. այն մի շնացի, մի գողացի, ուրիշի ունեցվածքին, աշկ մի գցի եւ մնացած բաները եւս այս ամենը ամբողջանում են հետեւյալ խոսքի մեջ. Քո եղբորդ, քո նմանակիդ սիրես քո անձիդ պես, եթե սիրես այդ բաները չես անի։ Եվ Տերը նաև շարունակեց. դրանք ծանր բան չեն։ Ինչու ծանր չեն։ Որովհետև Սուրբ Հոգին է, որ մեր մեջ ներգործում է կամենալը եւ անելը։ Սուրբ Հոգին է, որ մեր մեջ ներգործում է սիրելը եւ ներելը։ Մնում է, որ մենք Սուրբ Հոգուն տրվենք։ Ադամը, մեր հին բնությունը, իրենից սեր չունի։ Պիտի ասեք աշխարհի մարդիկ սեր չունեն։ Այդ արտաքին երևացած սերը կախումնավոր է, այն պայմանական է, ինձ սիրես, ես էլ քեզ կսիրեմ, չսիրես, չեմ սիրի, ռուսական խոսքը, կակոյ պրիվետ, տակոյ ատվետ, ինչպես ինձ հետ վերաբերվես, պատասխանել դա կստանաս, մանավանդ, Ադամի բնությունը ներել չգիտի, այլ վրեժխնդիր է, այլ vengeance, հասկանում եք, վրեժխնդիր կոբրային նման։ Ուրեմն, տրվենք Սուրբ Հոգուն, իր մեջ մնանք, ասել է թե խոսքի մեջ մնանք։ Եվ այդ ժամանակ Աստված ինքը մեզ կսկսի փոխել։ Սրա համար ինչ է պետք։ Խոնարհել եւ տրվել Տիրոջը։ Մնացած բաները Սուրբ Հոգու գործն է։ Այսօրվա նյութը եկեք ավարտենք հետևյալ համարով, եւ սա շատ կարեւոր համար է, լավ կլինի, որ այստեղ նշված բոլոր բաները լավ հիշենք։ Փիլիպեցիս 4:8-9 համարները։ Այն ինչ որ ճշմարտությունով է, պարկեշտությունով է, արդարությունով է, մաքրությունով է, այն ինչ որ սիրով է, այն ինչ որ բարի համբավով է, այն առաքինություններն ու գովությունները որ կան, դրանց վրա խորենք, դրանց վրա մտածենք եւ դրանք մեր կյանքերի մեջ գործադրության դնենք, որպեսզի այդ ամենով փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին հավիտյանս ամեն։ Աստված օրհնի իր խոսքը ձեզանից ամեն մեկին, հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի ամեն։